Ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, եթե վեհապար հայրապետը ուրեմն Գարեգին երկրորդ հրաժարական տա, ինչպես դա արեց վերջերս Հռոմի Պապը, հիշում եք, այսինքն երբ որ սկանդալ տեղի ունեցավ, Դուք այդ կարծում եք լուծումը այդտեղ է։ Ես կարծում եմ, որտեվ այնպիսի բաներ են ի հայտ եկել դրվագներ բարձրաստիճան եկեղեցականների կյանքից, որ դա միանգամայն համեմատելի է այն դրվագներին, որոնք ի հայտ եկան Հռոմի Պապի հրաժարականը պատճառ դառնալով։ Հրաժարական այդ աշխարհիկ բառը խոսքը այն մասին է, որ իր ծառայությունը առողջական խնդիրների պատճառով եւ իսկապես այս ճնշումները, որոնք նրա դեմ այս ամբողջ այս սարսափելի բանը, եթե հաշվի առնեն նրա տարիքը, իհարկե չէր կարող չխաթարել իր առողջությունը, չի կարող չխաթարել իր առողջությունը եւ պարզապես մարդկայնորեն պետք է մտածել այդ մարդը իսկապես ես ասեմ, ես հարգանքով եմ վերաբերում նրան, թեկուզ մեկ պատճառով, որ 2001 թվականին, երբ որ ես հեղինակալի, որպես ագրոարդյունաբերական ժողովրդական միավորում պատգամավորական խմբի ղեկավար օրենքի նախագիծ այն ժամանակ ես պատգամավորի եւ խմբի ղեկավար էի պատգամավորական խմբի եւ ներկայացրել էի օրինագիծ 15-22 թվականների հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի իրավական պաշտպանության երաշխիքների մասին։ Դա միակ փորձն է եղել հայ պարլամենտարիզմի պատմության մեջ անդրադառնալու ցեղասպանության զոհերի օրենսդրական խնդիրների։ Միակ փորձն է եղել անդրադարձի, որտեղ այն աջակցություն եք ստացել։ Ուրեմն ես այն ժամանակ ծայրահեղ դիմադրության հանդիպեցի, այսինքն կառավարությունը բացասական կարծիք էր տվել, հանձնաժողովը պետաիրավական իմ ընկերոջ լավ Վիկտոր Դալաքյանի ղեկավարությամբ հանձնաժողովը բացասական կարծիք էր տվել եւ Վիկտոր Դալաքյանը պարզապես հանրապետական կուսակցության ուրեմն հրահանգներ կատարել դրանովից, այսինքն կառավարությունը գլխադասային հանձնաժողովը պետաիրավական բացասական կարծիքներ են տվել իսկ իմ հեղինակած օրինագծի մասին եւ ես ինչ պետք է անեի, ես պայքարող տեսակ եմ, դուք գիտեք։ Ես ուրեմն պետք է ապավինեի հասարակության եւ մեր հանրության նաեւ մտավորականության աջակցության։ Ես դիմել էի ակադեմիայի նախագահությանը, այնտեղ նախագահության մակարդակով ակադեմիայի գիտությունների քննարկում տեղի ունեցավ, որտեղ ներկայացրեցի այդ օրինագիծը եւ միաձայն որոշվեց պաշտպանել այդ օրինագիծը, ակադեմիայի նախագահ Ֆադեյ Տաճատի Սարգսյանը դիմել էր ազգային ժողովի նախագահին, որ պաշտպանում, ես նաեւ դիմել էի պետհամալսարանի գիտխորհրդին, նույնպես այնտեղից էլ է նամակ գնացել եւ դիմեցի վեհապար հայրապետին Գարեգին երկրորդին։ Մի անգամ եմ նրան հանդիպել։ Հա, գնացի այդ որ դիմեցի, ինքը ինձ ընդունեց, ուրեմն եւ ես ներկայացրեցի հարցը, ինքը հատուկ, չնայած ինքը ես իրան նկարագրեցի իրավիճակը, որ ուրեմն կառավարությունը բացասական կարծիք է տվել, գլխադասային հանձնաժողովը բացասական կարծիք է տվել, Արմեն Խաչատրյանը չի ուզում դնի երրորդյայի օրակարգ եւ ես պատրաստվում եմ ելույթ ունենալ եւ պնդել, որպեսզի դրվի օրակարգ ու դնել քվեարկության։ Ինչպես եւ ես արեցի։ Հետո բայց ինձ անհրաժեշտ է, որպեսզի ձեր կարծիքը, ձեր վերաբերմունքը մինչ այդ եւ ձեր դիրքորոշումը։ Նա հատուկ նամակով նույնպես, ինչպես Ֆադեյ Սարգսյանը ակադեմիան գիտությունների, այնպես էլ վեհապար հայրապետ հատուկ նամակով դիմեց Արմեն Խաչատրյանին եւ ուրեմն ազգային ժողովի այն ժամանակ նախագահին
Դրանից հետո ես դրեցի քվեարկության անցկացրեցի մեծ օրակարգ եւ ինչ պատասխանեց Ղարաբաղյան կլանը, մաֆիան, պատասխանեց նա, որ իմ խումբը քանդեցի։ Սերժ Սարգսյանը այն ժամանակ բանի ուրեմն օրինաց երկիր կուսակցության եւ խմբակցության կուրատորներ Հովանավորը եւ հանձնարարել էր, որպեսզի այդ Բաղդասարյան Արտուրը երկու մարդի վերբով կանե, այն որ հիմա նիկոլականները, չէ, ԿՊ-ականները վերբով կայնանում տեղական ինքնակառավարման մարմիններում եւ դրանով քանդում են եւ այլն, փոխում են իշխանությունը, վերցնում են, ընտրություններին պարտվել են, բայց վերցնում են, նույն այդ ձևերը Սերժ Սարգսյանի ձևերն են։ Լրիվ այդ Սերժ Սարգսյանը նույն ձևով էր անում։ Ուրեմն այն ժամանակ իմ խմբակցությունից երկուսին գողացան Սամվել Բալասանյան ու եւ այլն մյուսի։ Այդ ինչ որ նոր հետաքրքիր ինձ համար ամենայն մեխանիզմ եք նկարագրում։ Ինչ գողություն։ Անասնագողություն այն ժամանակ ես հայկական ժամանակում, այն ժամանակ հայկական ժամանակը կարգին թերթեր։ Այն ժամանակ ես այդ բնութագրությունը տվել էի, որ տեղի ունեցավ անասնագողություն։ Իմ խմբում տեղի ունեցավ, հետո դա դարավ մեմ անասնագողությունը։ Մեմ հայկական ժամանակը իսկույն դրա մասին գրեց, որ Մայակ Հովհաննիսյանը ասում է, որ իր խումբը քանդելու նպատակով անասնագողություն են իրականացել։ Ինչու, որովհետև ինձ հաջողվել էր ելույթ ունենալու միջոցով դնել քվեարկության, հաղթել քվեարկությունում կառավարության եւ կոալիցիային։ Վահան Հովհաննիսյանը այն ժամանակ կոալիցիայի անդամ ելույթ ունեցավ, ասեց Մայակ Հովհաննիսյանի այս ելույթից հետո մենք դեմ չենք կարող քննարկել, չնայած կոալիցիայի անդամ ենք։ Դա համար անցավ դա, հիմա պիտի դրվեր արդեն ընդունվեր, վերջնականապես որոշեցին իմ խումբը քանդել, որպեսզի ես հնարավորություն չունենամ հիմնվելով կանոնակարգ օրինակ կանոնակարգի վրա, ազգային ժողովի կանոնակարգ օրենքի վրա պահանջել, որ եթե քվեարկությամբ ինձ հաջողվել է մտցնել ուրեմն օրակարգ նստաշրջանի օրակարգ մարտավոր պետք է քննարկում եւ դրվի քվեարկության վերջնական ընդունվի։ Փլուզվեց էր այդ ամբողջ կառուցած։ Սա սփյուռքը գիտի, լավ գիտի, մարդիկ ովքեր հետևում են գիտեն, այդ միակ անդրադարձն է։ Դրա համար ես երբ որ այս նախկինները սկսում են Նիկոլին քննադատել, ես ասում եմ լավ, այդ ինչ անում այսօր Նիկոլը, որ դուք ժամանակին սահմանավորված թեկուզ ձևով չեք արել։ Բայց դա էլ Սերժ, առաջինը դու չես հանել Արարատ Լեռան պատկերը մեր ֆուտբոլիստների շապիկների վրայից, որպեսզի հաճոյանաս Գյուլին։ Առաջինը դու չես արել դա։ Դե հիմա քո գիծը շարունակում է Նիկոլ Փաշինյանը։ Քո հոգեզավակն է, Սերժ։ Քո հոգեզավակն է, մի ուրացի քո հոգեզավակին։ Դե նույնն էլ կարելի է Փաշինյանին ասել, փաստորեն դուք անում եք այն, ինչ արել են նախկինները։ Այո, իհարկե։ Եվ այդ ամբողջ Իհարկե նա այդ գիծը ներկա նախկին լսեք, դեռ ՀՀՇ-ի Լևոն Տեր-Պետրոսյանը ՀՀՇ-ի հիմնական թեզը, որ Խորհրդային միության փլուզումից հետո Թուրքիայի դերը նվազելու է։ Թուրքիայի դերը հետևապես Թուրքիայի կողմից վտանգները նվազելու են, զրոյանալու են, որտեղ Թուրքիան այլևս դերակատարություն չունի Խորհրդային միության։ Ճիշտ հակառակը տեղի ունեցավ։ Նրանք դա հիմնավորում էին։ Լևոն Տեր-Պետրոսյանը գնաց Թուրգուտ Օզալի թաղմանը, չեք հիշում։ Հիշում եք։ Այն ժամանակ այդ նույնը։ Հետո դա շարունակեց Սերժ, այսինքն սա մի ամբողջականություն է։ Սա եղել է այլ հարց է, որ Նիկոլը դա հասցրեց աբսուրդի այդ գիծը։ Գիտեք, եւ գուցե դա հնարավորություն տվեց ապացուցելու այն փաստարկների ճշմարտացիությունը, որոնք Հմայակ Հովհաննիսյանը 90-ական թվականներից հնչեցնում էր քննադատելով Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, որ դա բերելու է այդ իրանց այդ մոտեցումները, այդ իրանց քաղաքականությունը, իրանց գիծը բերելու է Նիկոլ Փաշինյանին, իրանք են ծնել Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանին իրանք են ծնել։ Եվ Նիկոլ Փաշինյանը նաև դառել է պատիժ իրենց իսկ գլխին այսօր։ Եվ դա այնա, ինչը ժողովուրդը համարում է փոքր փոփանք իր համար, որ գոնե այդ սրիկաները կպատժվեն։ Այսպես են խոսում։ Եվ ինչի շնորհիվ հենց Նիկոլ Փաշինյանը 21 թվականին վերընտրվեց։ Եվ լուրջ շանսեր ունի նորից
ընտրվելու 26 Դե թվականին։ հիմա Արման Թաթոյանը ելույթ ունեցավ եւ ասաց, որ նախկինները գոնե չմասնակցեն, որպեսի չօգնեն դրանով Նիկոլ Փաշինյանին։ Բայց երբ որ դա ասում են այն մարդիկ, ովքեր այդ նույն նախկինների կցորդներն են եղել, երկար ժամանակ, եթե ընդհանրապես այսօր էլ չեն քողարկված ձևով, դա առաջացնում է ժպիտ։ Ես ունեմ ծրագիր, միասնական շտաբ պետք է ստեղծվի, ես վերջերս ինձ հրավիրել էին կա ընտրությունների մոնիտորինգի ֆոնդ, ուրեմն Հիլտոն հյուրանոցում քննարկում էր արհեստական բանականության չարաշահումները ինչպես հնարավոր է կանխել արհեստական բանականության միջոցով չարաշահումները ինչ միջոցով հնարավոր է կանխել, որովհետև այսօր արդեն այդ վտանգը շոշափվում է։ Ինչի մասին է խոսքը։ Արհեստական բանականության միջոցով կարող կլիպեր ստեղծվել, տարբեր դեզաներ, կեղծ, գցել եւ այլն, եւ մի իրավիճակում ես իմ ելույթում ասեցի, երբ որ սասանված են հեղինակության կենտրոնները, շատ դժվար կլինի կողմնորոշել հասարակությանը, որտեղ հասարակությունը եւ ոչ մեկի չի հավատում։ Այսօր ոչ մեկի չի հավատում։ Եվ շատ դժվար է արձագանքել այդ ճիշտ օրինակ ենթադրենք արհեստական բանականության միջոցով կլիպ են սարքել կենտրոնական ընտրական հանձնաժողովի անունից, որ գցում են, որ ընտրությունների ավարտը հետաձգվում է, 8-ին պիտի ավարտվի, հետաձգվում է մինչև 10։ Մարդիկ դա լսելով որոշում են գնալ ժամը 9-ին, գնում են տեսնում են պագա։ Այսինքն այս ձևով եթե մանիպուլյացնել մասնակցությունը ընտրությունների։ Ուրեմն դա այդ ֆոնդի ղեկավարը ինձ ուրեմն Կարլ ազգանունը ասած եմ հիշում շվեդ էր, հա, դա Հիլտոնում է իրանց գրասենյակը։ Ուրեմն ես այն ժամանակ իմ ելույթում հիմնավորեցի, ասեցի, որ միայն համատեղ ուժերով հնարավոր է բոլոր մասնակից կուսակցությունների, բոլոր շտաբների համախմբման միջոցով հնարավոր է վերահսկել առաջի հերթին ադմինիստրատիվ ռեսուրսի չարաշահումների վտանգը, կառավարել պրոցեսը այնպես, որպեսզի այդ չարաշահումները վճռորոշ ազդեցություն չունենան ընտրությունների ընթացքի վրա։ Ես ասեմ, որ սա շատ ուրեմն միասնական շտաբը, որը էլի նորից ամբողջ հետխորհրդային երկրների պատմության մեջ այդ խնդիրը դրվել է տարբեր երկրներում, ձևավորելու միասնական շտաբ։ Հաջողությամբ այդ խնդիրը լուծել եմ ես 12 թվականի ընտրություններին, ինչ արժեցավ մանդատ, որտեղ Սերժ Սարգսյանը մանդատը ինձնից խլեց Ծառուկյան Գագիկի ձեռքերով։ Ուրեմն եւ դա ինչու, որովհետեւ դա եզակի իսկապես իրավիճակ էր, երբ բոլոր կուսակցությունները ուրեմն հիմնական կուսակցությունները համախմբվեցին, ստեղծեցին միասնական շտաբ ընտրությունների օրինականության վերահսկման նպատակով։ Արդյունավետ էր շտաբի բոլոր կուսակցությունները հաղթահարեցին 5%։ Բոլոր կուսակցությունները, որոնք համախմբվել էին այդ շտաբի մեջ, այդ հրաշալի քարյակներ, որը հետո շատ մոտ էր իշխանությունը վերցնելու 15 թվականին, ուղղակի մի միլիմետր էր մնում։ Պարզապես չկարողացան այդ հրաշալի քարյակը առանց ինձ արդեն 15 թվականին չկարողացավ բռնի Ծառուկյանի վախը։ Եթե ես լինեի, ինձ կհաջողվեր բռնել Ծառուկյանի վախը, ինչպես ես բռնեցի Ծառուկյանի վախը 12 թվականին, երբ որ նա վախում էր դիմել սահմանադրական դատարան, ընտրացուցակները ընտրողների ընտրություններից հետո ներկայացնելու։ Մի քիչ պարզ չէ, բայց երևի այսպես անենք, պարոն Հովհաննիսյան, դուք այսօր այս թեման մի կերպ մի ձևով ավարտեք։ Ուզում եմ քաղաքագետների միությունում պրես կենտրոն։ Ինչպես։ Ընտրությունների ընթացքը լուսաբանող պրես կենտրոն, որտեղ բոլոր կուսակցությունները հնարավորություն կունենան
իրենց տեսակետները արտահայտելու պրես կենտրոն միջկուսակցական, այսինքն միասնական շտաբ եւ միասնական շտաբին կից պրես կենտրոն, որովհետեւ միայն համատեղ ուժերով, ջանքերով հնարավոր է լինելու ուրեմն հաղթահարելու վարչական ներուժի վճռորոշ ազդեցությունը ընտրությունների արդյունքների վրա։